Ամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի նախկին դեկան Գագիկ Գազինյանին ու ընտանիքի անդամներին հոկտեմբերի 29-ին հրավիրել են գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գլխավոր վարչություն։ Նրանց պատկանող գույքի առնչությամբ իրականացվել է ուսումնասիրություն, վերջիններիս հրավիրում են, որ ցանոթանան գործի նյութերին։ Գագիկ Գազինյանից բացի դատախազությունը հրավիրվել կինը Կարինե Շահբազյանը եւ որդիներից Դավիթ Գազինյանը։ Նրանք իրավունք ունեն ներկայացնել դիրքորոշումներ, ապացույցներ, ինչից ելնելով հնարավոր է բռնագանձման ենթակա ենթադրյալ ապօրինի գույքի ցանկում փոփոխություն լինի։ Այլ կերպ ասած, պարզվի, որ դատախազության դիտարկած ապօրինի գույքը ապօրինի չէ, քանի որ կան դրա օրինական հիմքերը։ Հենց այդ պատճառաբանությամբ այս փուլում դատախազությունը չի հանրայնացնում, թե ինչ գույք որքան դրամական միջոց է ենթակա բռնագանձման։ Դատախազը 2024 թվականի հոկտեմբերի 17-ին հաստատել է սպանության փորձ կատարելու եւ ապօրինի կերպով հրազեն պահելու մեջ մեղադրվող քաղաքացու վերաբերյալ մեղադրական եզրակացությունը եւ վարույթի նյութերը հանձնել Արագածոտնի մարզի Արաչինատյանի ընդհանուր իրավասության դատարան։ Քնված քրեական վարույթով պարզվել է, որ 2023 թվականի օգոստոսի 8-ին ԱՍՀ-ն տեղեկանալով, որ իր հորը ՌՍ-ին տարիներ առաջ սպանած ՎԳ-ն աշտարակ քաղաքում գտնվող սրճարաններից մեկում է, նրան սպանելու նպատակով նույն օրը ժամը 21:30-ի սահմաններում գնացել է նշված Սրճարանի ավտոկայանատեղի ու թաքնվել։ Երբ ՎԳ-ն ժամը 22-ի սահմաններում մոտեցել ու նստել է ավտոմեքենան, ԱՍՀ-ն իր մոտ ապօրինի պահվող եւ դեռևս չհայտնաբերված հրազենով 4 անգամ կրակել է ՎԳ-ի ուղությամբ։ Հանցագործությունը ավարտին չի հասցվել, կրակված գնդակները աննշան շեղությամբ չեն դիպել ՎԳ-ին։ ԱՍՀ-ն դեպքի վայրից դիմել է փախուստի։ Արագածոտնի մարզի Արաչինատյանի ընդհանուր իրավասության դատարանի կողմից մեղադրյալ ԱՍՀ-ի նկատմամբ որպես խարփանման միջոցներ են կիրառվել տնային կալանքը, գրավը եւ բացակայելու արգելքը։ Դատախազի ներկայացրած հատուկ վերանայմամբ բողոքը հոկտեմբերի 10-ին բավարարվել է ԱՍՀ-ի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Հոկտեմբերի 23-ին ժամը 1:05-ին ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն Աբովյան բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ Որովայնի առաջնային պատի կտրած վերկախտորոշմամբ բուժօգնությանը դիմել Աբովյան քաղաքի բնակիչ 29-ամյա երիտասարդ։ Նա հիվանդանոցում հայտնել է, որ վնասվածքը ստացել է ամրանի վրանկնելու հետևանքով։ Ոստիկանության ծառայողները պարզել են, սակայն, որ գումարային հարցերի շուրջ վիճաբանության ժամանակ 29-ամյա երիտասարդին դանակով հարվածել է համակարգացի 55-ամյա տղամարդը։ Նա հայտնաբերվել ձերբակալվել ու տեղ փոխվել է Կոտայքի բաժին, որտեղ խոստովանել է արարքը։ Հոկտեմբերի 14-ին հաղորդում է ստացվել այն մասին, որ նույն օրը ժամը 14:15-ին ոստիկանության Արաբկիրի բաժնի ծառայողների կողմից օպերատիվ տվյալներ իրացնելիս Երևանի Գրիբոեդով զբոսայգու մոտից ապօրինի թմրանյութ պահելու իրացնելու հիմնավոր կասկածով ձերբակալվել ու ոստիկանության Արաբկիրի բաժին է տեղափոխվել Իրանի քաղաքացի ու անձնական խոզարկությամբ հայտնաբերվել է 1 փաթեթ բուսական զանգվածի պարունակությամբ, 2 հատ թափանցիկ ժապավեն, 1 հատ զիփ փաթեթ, 8 շղթա փոքր մագնիս, 19 փաթեթ շականակագույն բուսական զանգվածների պարունակությամբ և 20 փաթեթ բուսական զանգված։ Նախնական տվյալներով, ըստ քաղաքացու բանավոր հայտարարության, վերջինս շահադիտական դրդումներով իրացնելու նպատակով մարիխուանա տեսակի թմրամիջոցը ապօրինի ձեռք է բերել Telegram հավելվածի քննությամբ դեռևս անհայտ օգտատիրոջից։ Շամշանքոմի տեղեկություններով հոկտեմբերի 14-ին ժամը 21:40-ի սահմաններում Ներքին գործերի նախարարության ոստիկանության Պարեկային ծառայության Գեղարքունիքի մարզի գումարտակի առաջին վաշտի պարեկները Երևան-Սևանի-Ջևան ավտոճանապարհի 57-րդ կիլոմետր հատվածում ստուգման նպատակով կանգնացրել են Երևանի բնակիչ 21-ամյա Աշոտ Իվարած ՎԱԶ 2170 մագնիսի ավտոմեքենան, որի ընթացքում ուղևոր Երևանի բնակիչ 20-ամյա Նարեկը իր սպորտային կոշիկի միջից ներկայացրել է կաթուցիչ կիսամոխրած ՎԱԶ զանգվածով։ Պարեկները վարորդին ու ուղևորին ավտոմեքենան Քենով հանդերձ տեղափոխել են ոստիկանության Սևանի բաժին, որտեղ Նարեկը հայտնել է, որ ներկայացրած կաթուցիչի մեջ եղած 2.68 գրամ քաշով դեղնականաչավուն զանգվածը հանդիսանում է մարիխուանա տեսակի թմրանյութ, որը հոկտեմբերի 10-ին քաղել է Սևան համայնքի դտմաշեն բնակավայրի դաշտերից ու պահել իր մոտ անձնական օգտագործման համար, որը վերջին անգամ օգտագործել է հոկտեմբերի 13-ին։ Օրերս ԶԼՄ-ներում տեսանյութեր տարածվել, թե ինչպես է մի կին ներկում Երևանի Պուշկինի փողոցի շենքերից մեկին պատկերված 44-օրյա պատերազմի մասնակիցների դիմակները։ Օպերատիվ հետախուզական գործողությունների արդյունքում հայտնաբերվել եւ խուլիգանություն կատարելու կասկածանքով ոստիկանության կենտրոնական բաժին բերման է ենթարկվել Երևանի բնակիչ 62-ամյա Հասմիկը։
Հոկտեմբերի 22-ին ժամը 17-ի սահմաններում 62-ամյա Գառնիկ Խաչատրյանը իր վարած զիլ մագնիշի ավտոմեքենայով Նոր Արեշ 3-րդ փողոցում վրաերթի է ենթարկել հետիոտն 7-ամյա երեխայի։ Վարորդը փախուստի չի դիմել, օգնել է վրաերթի ենթարկված տղային տեղափոխել Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Վարորդը ենթարկվել է սթափության փորձաքննության, եղել է սթափ։ Հոկտեմբերի 22-ին ժամը 18:20-ի սահմաններում Ջրվեժ Գառնի ավտոճանապարհի սկզբնամասում կամուրջի վրա բախվել են Honda Magnishi եւ Mercedes Magnishi ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով մեկ հոգի տեղափոխվել է Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն, իսկ բախման հետևանքով Mercedes-ը կողաշրջվել է։ Հոկտեմբերի 23-ին ժամը 19:10-ի սահմաններում Մարգարավանաձոր ավտոճանապարհի Շենավան Հարթավան Խաչմերուկում բախվել են Ford Transit, Opel Astra եւ VAZ 2121 մագնիշի ավտոմեքենաները։ Ըստ նախնական տեղեկությունների բարեբախտաբար տուժածներ չկան։ Հոկտեմբերի 22-ին ժամը 16:50-ի սահմաններում Փրկարար ծառայության 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հազանգ է ստացվել, որ Եղվարդ քաղաքի Խմորիչի գործարանում հրդեհ է բռնկվել։ Կրակն ու ծուխը տեսանելի են եղել մի քանի կիլոմետրից։ Հոկտեմբերի 23-ին ժամը 8:28-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հազանգ է ստացվել, որ Երևանի հաղթանակ զբոսայգում այրվում է շինության տանիք։ Հրշեջները պարզել են, որ հրդեհ բռնկվել է չշահագործվող սրճարանում։ Հրդեհը մարվել է 9:17-ին, այրվել են սրճարանի փայտե կառուցատարերը։ Հոկտեմբերի 10-ին ժամը 18:06-ին ոստիկանության Մալաթիայի բաժնում ստացվեց առաջին ահազանգը։ Շաումյան 3-րդ փողոցի բնակիչը հայտնում էր, թե մոտ 1 ժամ առաջ նկատել են, որ տնից գողություն է եղել։ Գողացել էին 760 000 դրամի ոսկյա զարդեր։ Հաջորդ ահազանգը ստացվեց ուղիղ 11 րոպե անց։ Նահապետ Քուչակի փողոցի բնակիչը հայտնում էր, որ առանձնատնից գողացել են 300 000 դրամի զարդեր։ Երկու դեպքով էլ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Ահազանգերը ստանալուն պես առանձին օպերատիվ խմբերով մեկնեցին դեպքի վայրեր, որտեղ իրականացվեցին անհրաժեշտ օպերատիվ հետախուզական միջոցառումներ, օպերատիվ զրույցներ ունեցանք ահազանգողների և ականատեսների հետ։ Երկու բնակարաններից կատարված հափշտակությունների ձեռագրերը գրեթե նույններ, ուստի վարկած առաջքաշվեց, որ գողությունները կատարել է նույն անձը։ Չնայած երկու տունն իրարից շատ հեռու էին, սակայն նմանությունն ակնհայտ էր։ Առաջին դեպքում ոչ պատուհան էին կոտրել, ոչ դուռ։ Պարզվեց, որ այս տանտերերը սովորություն ունեն հեռանալիս բանալին թողնել դրան մոտ դրված ծաղկամանի տակ։ Երկրորդ դեպքում նույնպես դուռ ու պատուհան մնացել էին անվնաս։ Տանտերը հայտնեց, որ մի անծանոթ էր մտել իրենց բակ, իբր ինչ-որ մարդու է փնտրում և այդ ընթացքում էլ աննկատ վերցրել է բանալին։ Մալացիայի քրեական հետախույզները հնարավորինս արագ ուսումնասիրեցին դեպքի վայրի մոտակայքում տեղադրված հսկող սարքերի տեսագրությունները և հաստատեցին իրենց առաջ քաշած վարկածը, սակայն դիմագծերով ճշտել կատարողի ինքնությունը հնարավոր չէր և իրավապահները շարունակեցին օպերատիվ աշխատանքը։ Շամյան 3-րդ փողոցում գողությունը ավարտելուց հետո նշված անձը Սեբաստիա փողոցից նստում է տաքսի ավտոմեքենա և ուղևորվում Մուրացյան հիվանդանոց իր ծանոթին տեսության։ Այստեղ էլ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում կարողացանք պարզել նրա ինքնությունը՝ Գեղարքունիքի մարզի Վարդինև գյուղի 36-ամյա բնակիչ էր, որը ի դեպ նախկինում նմանատիպ հանցագործությունների համար դատապարտված է եղել և այս տարվա հուլիս ամսին էր ազատվել հիմնական պատճիկրումից։ Իրավապահները պարզեցին նաև, որ 36-ամյա տղամարդը փաստացի բնակվում է մայրաքաղաքի Արցախի Պողոտայի տներից մեկում, այստեղ սակայն նրան գտնել չհաջողվեց։ Ձեռնարկված հետագա միջոցառումների արդյունքում հոկտեմբերի 16-ին ժամը 16:55-ին 36-ամյա տղամարդը հայտնաբերվեց Մարտունի քաղաք տանող ճանապարհին, ձերբակալվեց և ներկայացվեց նախ ոստիկանության, ապա քնչական բաժին։ Հաջորդ օրը նա կալանավորվեց ու տեղափոխվեց քրեակատարողական հիմնարկ։ Բայց եւ այնպես, զգուշացնենք հատկապես առանձնատներում ապրող մեր քաղաքացիներին, որ տնից բացակայելու դեպքում բանալին չթողնեն մոտակայքում, մուտքի գորգի կամ ծաղկամանի տակ։ Ոստիկանության Արմավիդի մարզային վարչության քրեական հետախույզները տեղեկություն էին ստացել, որ Փարակար գյուղի բնակիչ 27-ամյա երիտասարդը տնամերձող ամասում և օժանդակ շինություններում աճեցնում է կանեպ, նաև պատրաստում և օգտագործում է թմրամիջոց։ Ոստիկանները տեղեկությունը ստուգելու նպատակով այցելել են նշված հասցե։ Երիտասարդը օղամասի ակնհայտ տեսանելի հատվածից ոստիկաններին է ներկայացրել մարիխուանա տեսակի թմրամիջոց և մոտ 2 կիլոգրամ կանեպի թփեր ու չորացված զանգված, իսկ նկուղից մոտ 1.5 կիլոգրամ չորացված զանգված։ Նա հայտնել է, որ կանեպ փոցանել մշակել է ինքը անձնական օգտագործման համար, նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվում է նախաքննություն։
Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հոկտեմբերի 22-ից 23-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 96 դեպք, որոնցից 5-ը նախկինում կատարված։ Մասնավորապես տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 22, թմրանյութի հայտնաբերման 12, մարմնական վնասվածք պատճառելու 11, ֆիզիկական ներգործության 9, անձնական ունեցվածքի գողության եւ խարդախության հնգական, փաստաթուղթ կեղծելու 4, գույքը ոչնչացնելու կամ վնասելու 3, հոգեկան ներգործության, խուլիգանության, պաշտոնատար անձի ծառայողական գործնայությանը միջամտելու, սառը զենքի հայտնաբերման, աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելու 2-ական, խոշտանգման, ավազակության, շորթման, հարկերը, տուրքերը կամ այլ վճարները չվճարելու, կանանավորների պահման վայրում վտանգ ներկայացնող առարկաներ պատրաստելու եւ պահելու, քրեակատարողական հիմնարկում պահվող անձի կողմից արգելված իրեր պահելու, կանխամտածված սնանկության, դատական ակտերը չկատարելու եւ թմրամիջոցի մաքսանենգության 1-ական դեպք են բացահայտել։ Հայտնաբերվել է 21 հետախուզվող կամավոր ներկայացել 1-ը, հայտնաբերվել է 1-ան հետ կորած, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձման 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 15 պատահար, 22 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։